Նոր կարգավորումներ հետմայի շահագործման կանոններում գործընթացը ոչ թե խստացվում, այլ պարզեցվում է, ասում է Պետիեկամուտների կոմիտեի վարչարարության մեթոդաբանության եւ ընթացակարգերի վարչության պետը։ Խստացումներ որոշ դեպքերում կան, բայց ոչ ամբողջությամբ, որոշ դեպքեր ունենք, երբ որ տուգանքի մեծությունները նվազել են ընդ որում բազմապատիկ անգամ։ Տեխնիկական կանոնակարգերին չհամապատասխանող ՀԴՄՍ-ը շահագործելու կամ չունենալու դեպքում գործող կարգավորումներով տուգանքը հասնում է միջև 2 միլիոն դրամի։ Նոր փոփոխություններով սահմանվել է տուգանքի միասնական չափ։ Առաջին դեպքով 300 000, երկրորդում 600 000 եւ առաջին դեպքով հանրային սննդում 1 միլիոն եւ երկրորդ դեպքում 2 միլիոնի մասով կունենանք 1 միասնական տուգանքի մեծություն 500 000 դրամի չափով։ Անկախ գործնեության բնագավառից հսկիչ դրամարկղային մեքենաների կիրառության կանոնները խախտողները կտուգանվեն 200 000 դրամով եւ տվյալ հարկ վճարողի վրա գրանցված բոլոր ՀԴՄ-ներով նախորդ երամիսյակում արձանագրված շրջանառության 0.5% չափով, բայց ոչ ավելի քան 10 միլիոն դրամը։ Տեխնիկական կանոնակարգերին չհամապատասխանող 5 սերնդի ՀԴՄ շահագործողները առաջին խախտման դեպքում կնախազգուշացվեն, իսկ եթե ՀԴՄ կտրոն չտրամադրեն տուգանվելուց բացի, բիզնես գործնեությունն այլևս չի կասեցվի։ Տնտեսվարող սուբյեկտ արդեն գիտեր, որ խախտել է երկրորդ անգամ ու հարկային մարմինը հայտնաբերել է երկրորդ կամ ավելի անգամ ու իր գործունեությունը պետք է կասեցվի, կամ գործունեությունը առհասարակ դադարեցնում էր, հետևաբար այդ գործը հնարավոր չէ կիրառել, կամ առհասարակ փոխվում էր հարկ վճարող սուբյեկտը, այսինքն նոր կազմակերպություն էին գրանցում։ Մեկ տարվա ընթացքում 3 եւ ավելի անգամ խախտում առաջ շրջանառության հարկ վճարողները տվյալ եւ հաջորդ տարվա ընթացքում այլևս չեն համարվի միկրոձեռնարկատեր։ Նոր փոփոխությունները վերաբերում են նաեւ ռեստորաններին, ինչ մատուց են հաճախորդին պարտավորեն ամրագրել ՀԴՄ կտրոնում։ Եթե այդ տեսակի սուբյեկտի մոտից մենք գնում ենք օրինակ գրիչ, մատիտ եւ այլն, ապա ՀԴՄ կտրոնի վրա երևում է գրիչ, մատիտ, այլ ոչ թե ընդհանրական այդ գումարը։ Այս դեպքում հանրային սննդի բնագավառում այս կարգավորումները չունենք։ Դրա համար հիմա այս փոփոխություններով մենք նախատեսել ենք, որ հանրային սննդի բնագավառում գործունեություն ունեցող սուբյեկտը, որը նախորդ որևէ տարվա ընթացքում 58 ու 35 միլիոն ՇՄ գերազանցել է շրջանառության, ապա ինքը հաջորդ տարվանից սկսած պետք է տպագրի անվանացանկը, այսինքն կերևոր օրինակ աղցան այսինչ, գազավորված ըմպելիք այսինչ։ Ոչ ճիշտ տեղեկատվություն ներկայացնելու համար տնտեսվարողները կտուգանվեն 5 միլիոն դրամի եւ բոլոր ՀԴՄ-ներով նախորդ երամիսյակում արձանագրված շրջանառության 1% չափով։ Նոր կարգավորումները ուժի մեջ կմտնեն մինչեւ ապրիլի վերջ եւ կտարածվեն դրանից հետո գրանցված խախտումների վրա։ Բրիր Մկրտչյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։